Եթերում ամեն օր Աստծո հետ հաղորդաշարն է, հեղինակ Դերեկ Պրինս։ Իմ մարմինը Սուրբ Հոգու տաճար է, այն փրկագնված և մաքրված է Հիսուսի արյամբ։ Առաջին Կորինթացից 6-րդ գլուխ 19-ը խոսք։ Կամ չգիտեք, որ ձեր մարմինները Սուրբ Հոգու տաճար են, որ ձեր մեջ է, և որն Աստծուց ունեք, և դուք ձերը չեք։ Ներբնակ Սուրբ Հոգին։ Իմ մարմինը Սուրբ Հոգու տաճար է, փրկագնված, մաքրված Հիսուսի արյամբ։ Անհատականության ամենաբնորոշ հատկանիշը խոսելու կարողությունն է։ Պենտեկոստեի օրը, երբ Սուրբ Հոգին իջավ երկնքից, նա ուրիշ լեզուներով խոսեց աշակերտների միջոցով։ Սրանով ցույց տվեց, որ նա, որպես անձ, եկել է բնակություն անելու երկրի վրա։ Նա Աստված է, որ բնակվում է երկրի վրա։ Պենտեկոստեից սկսած, ամեն անգամ Սուրբ Հոգին գալիս է որպես անձ, իր բնակությունը հաստատելու հավատացյալի մարմնի մեջ, և համապատասխանաբար նա պետք է դրսևորի իր ներկայությունը հավատացյալի միջից խոսելով նոր լեզվով, որը գերբնականորեն փոխանցվում է վերջինիս մեջ։ Արդյունքում նա ասում է. «Հիմա դու գիտես, որ ես այստեղ եմ որպես անձ, բնակվելու քո մարմնի մեջ»։ Այս պատճառով Կորինթացիներին ուղված առաջին նամակի 6-րդ գլխի 19-րդ խոսքում Պողոսն ասում է. «Կամ չգիտեք, որ ձեր մարմինները Սուրբ Հոգու տաճար են, որ ձեր մեջ է, և որն Աստծուց ունեք, և դուք ձերը չեք»։ Նա շեշտում է, որ լեզուներով աղոթելը պարզապես մի կարճ գերբնական փորձառություն չէ։ Ավելին, այն Աստծո կողմից շնորհված պարգևի մի նշան է, որը խոսում է այն մասին, որ Սուրբ Հոգին, որպես անձ, բնակություն է հաստատել հավատացյալի մարմնի մեջ, դրանով հանդերձ այն դարձնելով մի սուրբ տաճար։ Այս ճշմարտությունը յուրաքանչյուր հավատացյալի վրա մի կարևոր պարտականություն է դնում։ Նա իր մարմինը պիտի պահի Աստծո տաճարին համապատասխան սրբության մեջ։ Աղոթենք։ Շնորհակալություն Տեր Հիսուսի արյան համար և քո Սուրբ Հոգու աշխատանքի համար։ Ես հրճակում եմ, որ իմ մարմինը Սուրբ Հոգու տաճար է, փրկագնված, մաքրված Հիսուսի արյամբ։ Ամեն։ Կարդաց Արման Մանուկյանը։